Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարությունը, Գյումրու դրամատիկական թատրոնը եւ ցայք հերոստանգերությունը ԱՊՀ երկրների հումանիտար համագործակցության միջպետական հիմնադրամի աջակցությամբ հուլիսի 1-ից 8-ը ցայգի եթերում կներկայացնեն դուետ միջազգային թատերական փառատոնի հերոստակնարկումների շարքը։ Փառատոնային յուրաքանչյուր օրը կեզրափակվի ուղիղ եթերում ներկայացումների հերոստակնարկումներով, որոնց կմասնակցեն ստեղծագործական խմբերը եւ երկու մասնագիտական հանձնախմբեր, որոնց կազմում են Անատոլի Կոտ, դերասան, Վարդան Պետրոսյան, դերասան, Լյուդվիգ Հարությունյան, ռեժիսոր։ Լևոն Մինասյան, սցենարիստ, կինոռեժիսոր, Վահե Շահվերդյան, ռեժիսոր, Աննա Աղասարյան, դրամատուրգ։ Հերուստակնարկումները կվարի դուետ փառատոնի նախագահ Նիկոլայ Ծատուրյանը։ Դուետ հերուստակնարկումները հուլիսի 1-ից 8-ը ամենօր մեր եթերում։